Ողնաշարը ամրապնդելու, ծայրամասային արյան շրջանառությունը լավացնելու և հոդացավրից ազատվելու համար ուղղակի ձեռքերը դասավորում ենք, ափերը իրար կպած են, արմունքները լայն և կքանիստ ենք կատարում, ինչքան կարող ենք խորը, ինչքան հոդերը մեզ թույլ կտա, լավ, նստում ու բարձրանում ենք, ոտքի թաթերը նայում են առաջ, դասավորում ենք զուգահեռ, թող, արտաշունչ բերանով անպայման ամրացրեցինք մկանային գոտին, ձեռքերը ճիշտ դասավորում ենք ու կքանիստ, եթե կարող ենք աստիճանաբար ավելի խորացնելով, կատարում ենք ու ծնկները ինչքան թույլ են տալիս, պիտի զգալ ձգում և ոչ թե ցավ, թով շունչ, եթե ունենք լուրջ հոդացավեր, խնդիրներ, արտրիտներ, արտրոզներ, ուղղակի հետևում ունենում ենք աթոռ ապահովության համար, թով, արտաշունչ, որով այն անպայման ձգում ենք, շունչը պահում ենք, ձերքերը ճիշտ դասավորեցինք, ու կքանստելիս ուղակի նստում ենք աթորին, լավ բարձրանանք, վարությունը կատարում ենք 10-15 վայրկյան, լավ նստեցինք, բարձրանանք, ավարտում ենք խորը շնչով